Դե մենք մեզ պարտված չենք համարում, էլ եմ ասում, 14 մանդատ ամենամեծ խմբակցություն, 2-3 մանդատներով ու ի դեպ ոչ կոալիցիա կազմելով համարել, որ կառավարում են անելու Գյումրիում, միանշանակ։ Այսինքն ինչ եք անելու, էլի մյուս համայնքների նման ինչ-որ մարդագողությամբ եք զբաղվելու եւ կամ, ինչպես շատերն են ասում, անասնագողությամբ եք զբաղվելու, մանդատները տանեք, օրինակ ձեր սարեկին դարձնեք քաղաքապետ։ Մենք երբևիցե մարդագողությամբ չենք զբաղվել, առավել եւս ձեր բնորոշումները տված հարից չեն ու երբևիցե նման գործունեությամբ չենք զբաղվել։ Այն իրողությունները, որոնք եղել են, եղել են օրենքի սահմաններում եւ մենք չենք պատրաստվում Գյումրիում որևիցե նման գործողություններով զբաղվել։ Սահմանը ո՞րն է։ Ալավերդիում էլ կարծեմ այդպես եղավ, այլ համայնքներում էլ, որ ընդդիմադիր, այսինքն հակառակ ֆրակցիայից ինչ-որ 1-2 հոգի, չգիտեմ ինչ ֆոկուսներ եք անում, քրեական գործով վախեցնում եք, թե համոզում եք, թե ինչ-որ պաշտոն եք խոստանում, այդ մարդը գալիս ձեր օգտին է։ Իսկ գուցե առնվազն բարոյապես նորմալ է։ Իսկ գուցե լավ ենք աշխատում ու մեր գաղափարախոսությունը այդ մարդուն սկսում է դուր գալու մեր արած աշխատանքը, դրա համար որոշում են, որ մեր օգտին են քվեարկելու։